Սկսեմ։ Գիտեք, որ սեպտեմբերի 17-ը նշվում է որպես հիվան։ Կներեք։ Գիտեք, որ սեպտեմբերի կներեք։ Գիտեք, որ սեպտեմբերի 17-ը նշվում է որպես հիվանդի անվտանգության օր։ Պատասխանեք, մենք կդնենք։ Հա, բալո։ Ձեր կարծիքով ի՞նչ է նշանակում հիվանդ։ Խնդրում եմ։ Կներեք, էլի հազար անգամ։ Ձեր կարծիքով ի՞նչ է նշանակում հիվանդ։ Ավելի։ Սենց որ դու նկարեք, քուրս TikTok-ով մենք 70 հատ։ Չէ, всё։ Չէ, չէ։ Լավ, մի րոպե։ Հանգստացի, ես էլ եմ հանգստացել։ Դժեր եք հանգստանում, եթե հարցեր ունեք, Հա։ տալու ես եթե, եթե չէ, ես այդքան ժամանակ չունեմ։ Կներեք։ Ուղղակի տեսա իմ երեխու թայրը, Հա, всё։ Հա, կներեք։ Ձեր կարծիքով ի՞նչ է նշանակում հիվանդի անվտանգություն։ Հետի բա ամենակարևոր բանն է հետի հիվանդի անվտանգությունը։ Պետք է մարդ առողջ լինի։ Երբ այցելում եք բժշկի, Սաթենիկ, երբ այցելում եք բժշկի, ի՞նչն է ամենից շատ ձեզ վստահություն ներշնչում։ Որ ճիշտ է դիագնոզ տա։ Շատ լավն էր։ Որ լավն էր, ես որպես Չէ, ես չեմ կարողանում։ Ես էլ չեմ կարող։ Որպես հիվանդ դուք ամենից առաջ ի՞նչ եք Երեխեք ես ձեզ կարամ լավ իմ օջախ Լավ, Եղվարդ եմ ես ապրում, բայց ես քաղաքից եմ, Սալտան եմ ապրում։ Ես նկարել։ չէ, լավ, վերջ։ Ահա։